Օրը դեռ լուսավոր էր, բայց զգացվում էր Երևանում մի բան այն չէ։ Իսկ երեկոյան ամեն ինչ պարզվեց, քաղաքը տաք էր, բայց թաց։ Մեղմ անձրևը չխանգարեց, որ կենտրոնական փողոցներում եւ հատկապես հյուսիսային պողոտայում բազմաթիվ սարսափելի կերպարանքներ, անդրշիրիմյան դալուկ ուրվականներ, կախարդներ ու հրեշներ շրջեն։ Երևանը խորհրդավոր տեսք էր ստացել։ Ահա թե ինչպես ենք նշում Halloween։ Այսպես։ Ոմանք գիտեն օրվա խորհուրդը։ Հին կելտական ցեղերի տոնն է, որը եկել է Անգլիայի կողմերից, երբ հին կելտական կելտերը, այսինքն վախեցել են մահից կամ ինչ-որ չար հոգիներից, իրենք կրել են դիմակներ, որպեսզի վախեցնեն այդ հոգիներին։ Մեր օրերում դա ուղղակի վերածվել է խաղի, մենք ուղղակի ուրախանում ենք, չնայած նրան, որ շատերը մտածում են, որ դա սատանիստական տոն է, այդպիսի բան չկա, որովհետև մենք այդ տոնը նշելով ոչ ոք սատանիստ չենք դառնում, մենք չենք ինչ-որ պաշտում սատանաներին։ Շատերը չգիտեն, որ դա զուտ հացահատիկ ստանալու շնորհակալությունն է։ Ոմանք էլ չգիտեն, չեն էլ ուզում իմանալ։ Ճիշտ խորհուրդը այստեղ չի պահպանվում, ուղղակի հետաքրքրության համար կերպարների։ Բայց բոլորը զվարճանում են այս օտարածին տոնի առթիվ եւ ընդամենը առանց կերպարանափոխությունը վտանգավոր կամ հակաքրիստոնեական համարելու։ Պետք չի խորանալ, ուղղակի երիտասարդությանը հետաքրքիր է, զուտ է։ Պետք չէ խորանալ եւ ոչ էլ պետք է սառնասրտությունը այսօր փորձել։ Եվ անգամ հրեշների համար տեսախցիկը մնում է սարսափելի։ Դե ինչ, նույնիսկ բարի փերիներ էլ տեսանք, ուրեմն կարելի է ասել բարի Halloween բոլորին։ Շակի Ավոյան, Ամերիկայի ձայն, Երևան։